Գանձես։ Ոյ։ Ինչ ոյ, երեխին, հա, բալես։ Աստիճան հանգստացի։ Բարև ձեզ, շատ-շատ մոտիկ մի եկեք, խնդրում եմ, պատվաստվածեք, ամեն ինչ հղի ա, պրոստ մանկական վաննաներ ենք ուզում։ Դուք ջուր ունեք։ Ջուր, ջուր ունեք, ջուր բեր, ջուր բեր, նստի, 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 ջուր, ջուր բեր, ջուր։ Ա, բան չեղավ երեխուն։ Դուն գար, քեզ Բան չեղավ, չէ, երեխուն, դա ջուր է։ Մի հատ ասա, որը վերցնենք։ Դե ինչ տարբերություն, մի գույն ընտրի էլի։ Գույնը չի տարբերում, ասում եմ, մի գույն է, գույնը չի տարբերություն, էսի ռետինով ա, նայ, որ սենց երեխուն սենց կուշտ տնես, ինքը չսղա իջնի։ Սրանք ռետինով չեն, էսի պուճուրներին է կանան, ասում եմ գույնը։ Մասը նորածինների համար, մինչև էս էլ ստեղ էլ մեկ փող։ Սա 1-ից մինչև 4 տարեկան կարող է։ Շատ լավ ա, դու լավ ես։ Հա։ Բայց գույնդ մի տեսակ ա։ Այ դե հղի եմ դրանից հա։ Հələ ստեղ ունիտազ քարշոկ ա, ջրի ձեն էլ ա գալի։ Խի չես խնդում, երեխու հետ մի բան մի տո, խի չես խնդում։ Մի հատ էլ մաքուր հատ շնչի, մի հատ շնչի էլ, մի քիչ քեզ լավ զգա։ Լավ եմ, լավ եմ, լավ եմ, Գնանք ստեղ այգիում պտտվենք, մի հատ նայենք էս Նալբանդյանի վրա ինչ կա, ասա։ Էս հաստատ օրիգինալ իտալական Օգ Բեյբին ա, չէ՞, մեր երեխեն պիտի լավ վաննայի մեջ լողանա ու չիշի կանի, լավ, լավ քարշոկ պիտի ելնի։ Մի քիչ մոր հարցում բախտը չի բերեմ մեր երեխու, բայց հերը շատ կկատարա։ Էսի կվերցնենք։ Կլինի, ես վճարեմ։ Քեզ ստրես չի կարելի, դու հանգիստ եղ, ես կվճարեմ։ Դե դե ավելորդ ստրես ա քեզ։